Պարոն Խզմալյան, երկուսու կես ամիսը Թշնամին Հայաստանի սուվերեն տարածքում է եւ Գեղարքունիքի տարածքում էլ պարբերական են գրակոչները դարձել, նաեւ Երասխի տարածքում մի քանի օրը հետեւում ենք այդ իրադարձություններին։ Ֆրանսիայի դեսպանը մի քանի օր առաջ ակնարկեց անվտանգային ոլորտում հնարավոր աջակցության մասին, եթե Հայաստանը հայտ ներկայացնի։ Ինչ բնույթի կարող է լինել ըստ այդ աջակցությունը, եթե հաշվառնենք, որ Ֆրանսիան ՆԱՏՕ-ի առանցքային անդամներից է, իսկ Հայաստանը ՀԱՊ անդամ է այս պարագայում։ Մենք պետք է ավելի հստակ պատկերացնենք իրավիճակը, այդ սիրողական մոտեցումների ժամանակն անցել է։ Մենք գործ ունենք ոչ թե Ֆրանսիա պետության հետ, մենք գործ ունենք Եվրոպական միության հետ, որտեղ Ֆրանսիան հիմա առաջնորդի դերում է, քաղաքական առաջնորդի, ինչպես տնտեսական առաջնորդի դերում է Գերմանիան։ Այն 3 միլիարդ դոլարը, այդ 2.6 միլիարդ եվրո, դա շուրջ 3 միլիարդ դոլարը։ Դա գերմանացի քաղաքացիների հիմնականում գումարն է, որը տրամադրվում է ֆրանսիական քաղաքական որոշման շնորհիվ, բայց դա Եվրոմիության համատեղ և ավելի ճիշտ ընդհանրապես արևմուտքի առաջարկն է Հայաստանին։ Եվ դա առաջին առաջարկը չէ, չմոռանանք, որ ամենաուժեղ քայլը արվել էր նույն Ֆրանսիայի կողմից, Ֆրանսիայի Սենատի կողմից դեռևս 2020 թվականի նոյեմբերի 25-ին, երբ որ Սենատը, Ֆրանսիայի խորհրդարանը քվեարկեց մի բանաձևի օգտին, ջախջախիչ մեծամասնությամբ, որը առաջարկում էր կառավարությանը ընդունել Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Կարելի է պատկերացնել, որ սա պայմանավորված գործողություն էր, որպեսզի Ֆրանսիայի կառավարությունը, գործադիրը հնարավորություն ունենա ճնշման լծակ ստանալ Ռուսաստանի վրա, եւ դրա շնորհիվ Ֆրանսիան հաջողվեց բրկել Հայաստանին, կոնկրետ Փաշինյանին, այդ վերաստորագրման շատ կարևոր Ռուսաստանի եւ Բաքվի համար եւ մեզ համար աղետալի գործընթացից, եւ դա շարունակվեց։ Հետո դա հաստատեց Բայդենը եղեռնը ճանաչելով եւ կրկին, եւ երրորդ անգամ դա արդեն ֆինանսական հսկայական, Հայաստանի մասշտաբներով հսկայական դա ներդրում չէ, դա մարդասիրական օգնություն է, բայց դա քաղաքական, աշխարհակաղակական օգնություն է, եւ մենք պետք է հասկանանք, որ որոշումները արդեն ընդունված են, եւ նայելով այդ կրակոցներին մենք պետք է հասկանանք, դա սադրանք է։ Ռուսաստանը Ադրբեջանի միջոցով փորձում է նահանջի ընթացքում պահպանել շահել ժամանակը, պահպանել ինչ որ լծակներ, բայց որոշումը ռազմավարական առումով ընդունված է։ Ռուսաստանը դուրս է գալիս աշխարհակաղակական այս տարածաշրջանից, և սա պաստորեն հոգևարք է։ Հիմա շատ կարևոր է չկորցնել սառնասրտությունը և գործել հասկանալով, մի փոքր հեռու նայելով։ Հեռանկարը մեզ համար շատ շահեկան է, մեր կողմն է արևմուտքը, որովհետև մեր շահերը լիովին համընկնում են Սյունիքում, հյուսիս-հարավ, Եվրոպա, Իրան, միջին արևելք, այդ աշխարհակաղակական տարածքի առումով, եւ այստեղ սկսվում են նոր խնդիրներ, դա Չինաստանին չհակադրվելու խնդիրը, որը մենք արդեն պետք է լուծենք, բայց հիմա պետք է հանգստացնել ժողովրդին, հասկացնել, որ այդ սադրանքները անխուսափելի են, բայց ժամանակավոր են, դա միջոց է, եւ պետք չէ տրվել այդ սադրանքներին, պետք է պաշտպանվել, ատամները սեղմած, եւ չհամարել, որ սա կործանում է, ոչ, մենք խուսափեցինք կործանումից, հիմա մենք վերականգնվում ենք դանդաղ, բայց անխուսափելիորեն, որովհետև մեզ օգնում է քաղաքակիրթ աշխարհը, արևմուտքը։ Պարոն Խզմալյան, հիմա այս պարագայում ձեզ ռազմական աջակցության համար պետք է Հայաստանը որևէ երկրի դիմի, թե կարծում եք, որ չկա դրա կարիքը ստեյության, դա կարող է խնդրի լուծում լինել, թե ինչպես դուք եք ասում, արդեն իսկ այսպես մեծամասամբ լուծված է։ Դա անխուսափել է, դիմել դա չպետք է քննարկվի, մենք պետք է տեխնիկական հարցեր լուծենք հիմա, որովհետև այդ դիմումը բնականաբար եւ իրավական, եւ քաղաքական, եւ դիվանագիտական բազմաթիվ շերտեր ունի, որ բայց կրկնում եմ, մենք չունենք հիմա այդ ինստիտուտները, որոնք դա պետք է մշակեն, եւ այս աշխատանքը պետք է արվի ոսկերչական նրբանկատությամբ, զգուշորեն եւ արագ միաժամանակ, դա շատ մեծ մարտահրավեր է։ Այո, մենք պետք է ուղղակի հասկանանք, եւ դա է մեր քաղաքական ուժի պատգամը գործադիրին,
կամ ինքնուրույն, ես նկատի ունեմ գործող իշխանությունների, կամ մենք այդ առումով կարող ենք լրջորեն օգնել, օգտագործելով Եվրոպայի արևմուտքի հետ մեր ուղիղ կապերը, քանի որ եվրոպական կուսակցությունը ուղիղ համագործակցում է համաեվրոպական կուսակցության հետ, պոլիտի հետ, և մենք ունենք լծակներ, օրինակ 407 պատգամավորներ Եվրոխորհրդարանի, որոնք քվեարկել են ջախջախիչ մեծամասնությամբ հայ գերիների ազատագրման օգտին, դա եղել է Վոլտի և մեր նախաձեռնությամբ նաև, և մենք շարունակում ենք այդ ճնշումը ամեն մի երկրի վրա, 16 խորհրդարաններում Եվրոմիության մենք ունենք մեր գործընկերներին. Այսինքն հիմա մենք պետք է սկսենք աշխատանքը, ինչպես է Հայաստանը դուրս գալու ռուս-թուրքական ՕԴԿԲ հապկ դաշինքից և մտնելու է այլ հապկ, որտեղ Հյուսիս-Ատլանտյան պաշտպանական կազմակերպությունը դա նույնպես հապկ է, այսինքն մենք հապկից հապկ ենք անցնելու, մենք դա աստերևույթի անելու ենք Ուկրաինայի, Մոլդովայի, միգուցե ոչ Մոլդովայի, Վրաստանի հետ միասին, միաժամանակ, բայց մենք դա պետք է սկսենք Եվրոմիության և ՆԱՏՕ-ի անդամակցության մեր քաղաքական հայտը պետք է ներկայացվի օր առաջ, այսինքն իմ պատասխանը ձեր հարցին կարճ, այո, անպայման։